Ես բոլոր վաղտաստեից չենք խոսացե, կարոտել էի, չի անհամպեր սպասում ես օրման, անկեղծ ձեզ ասում եմ, այս ինչ չալնելուս օր, Ժողովրդան ուրեմն 2021 թվին Ավստրիայի բանակում պարտքս կատարեցի, ուսումս ավարտեցի համալսարանում, փսակվեցի, Պողոսի ասած մեն նմա կյանքի փսակը առնեմ, Չել մի քանի բան կանելում, հալելույա, ժողովրդան բայց գիտեք մի բան պիտի ասեմ, անկեղծ պիտի ասեմ, սենց որ թվարկում ես սենց հավեսին բաներ, չէ, ընչում, բայց իրոք լավ բան ճանապարհ էր, հալելույա, տանջվեցինք, լեսել, լինել, բայց փառք Աստծուն, որ այսօր այստեղ կանգնած ենք, հալելույա, գիտեք սիրելիներս, ես ամեն ինչի մեջին մի բան էր մեզ, պետք էտի զորություն էր, մեզ զորություն էր պետք, ու գիտես ես վստահ եմ, որ այդ զորությունը մենակ ինձ պետք չէ, զորությունը քեզ էլ է պետք, ես հիմի համոզված եմ, որ ամեն մեկը ձեր կյանքում իսկ շրջանով անցնում եք, որ ձեզ զորություն է պետք, առանց այդ զորության անպիտանի մարդ ես, սիրելիս, ոչ մի բանի կարող չես, ու Եփեսացիս 6:10 գրվածը ասում է այսուհետև եղբայրներս զորացեք, Գերմաներենի թարգմանությունը եւ անգլերենի թարգմանությունը ինձ ավելի շատ է դուր գալի, որտեղ ասում է զայտշտակ, այսինքն ոնց որ եղիր, հիմա անցյալի մասին չի խոսում, ապագայի մասին չի խոսում, նա ներկա պահի վիճակի մասին է խոսում, ասում է հիմա հենց հիմա ուժեղ եղիր։ Տերով եւ նորազորության կարողությունով է։ Եվ գիտես այդ զորությունն է մարդուն պետք, որ նա կարող լինի այս կյանքի բոլոր դժվարությունները հաղթահարի սիրելիս։ Եվ այդ հաղթահարությանը ճանապարհը այնպես չի, որ դու մենակ ես իմ խնդիրների մեջ պետք է ինգնես, որ այդ զորության կարիք ունենաս, որ դու կայանաս հաղթարես, չէ, լավ իմաստով էլ է քեզ այդ զորությունը պետք։ Ինչ ոչ մեկ զաստավիճ չի արի ամուսնանալու, ես իմ ազատ կամքով էի ուզում ամուսնանալ, սիրելիս, բայց էլի զորություններ պետք է ճանապարհին հասնելուն, հալելույա։ Այ բանակը զաստավիճով տարան։ Բայց ընդել էր զորություն պետք, սիրելիներս։ Բայց գիտեք, ստե մի բան կա, շատ կարևոր մի բան կա, սիրելիներս։ Եվ այսպես եմ ես այդ վերնագրել, մի ձևացիր ուժեղ, այլ եղիր ուժեղ։ Որտեվ 21-րդ դարվա եկեղեցում ես տենում եմ մի տենդենս, սիրելիներս, որ շատ հավատացյալներ եւ նաեւ աշխարհում, երբ որ մի քիչ նայում ես քո շուրջ շրջապատում, սիրելիներս, շատ ժամանակ տենում ես, որ մարդը ձևանում է ուժեղ։ Ձևանում է իբր ինքը զորություն ունի, բայց փուչ է։ Տղամարդկանց մոտ սա սենց կարա լինի, սիրելիներս, արտաքինից միգուցե պարապած ուժեղ մեկը, բայց ներքում զերո։ Որտեվ մի բան ենք շփոթել, սիրելիներս, զորությունը այն ֆիզիկական զորության մասին չի խոսքը։ Ես մի բան ասեմ, որ ինձ սխալ չհասկանաք, դա շատ կարևոր է, ես նույնիսկ քաջալերում եմ, որ ամեն մեկը սպորտով զբաղվի, սիրելիներս, սա վերաբերում է յուրաքանչյուրին այս եկեղեցում, որտեվ դա քո մարմնին օգուտ է, սիրելիս, հալելույա, բայց մենք ուրիշ զորության մասին ենք այսօր խոսում, մեր մարմնային զորության մասին չենք խոսում, մենք խոսում ենք մի ներքի զորության մասին, որ շատ ժամանակ նաև կարող ես լացես իբրև տղամարդ, և դա լինի զորություն, շատ ժամանակ կարող է տխրես որպես տղամարդ, բայց դա լինի զորություն, գիտես Հիսուսը ամենազորավոր մարդն էր երևի այս աշխարհում, բայց ասում է, երբ որ լսեց, որ նրա լավ ընկերը մահացավ, նա հուզվեց եւ սկսեց լացել, սիրելիս։ Բայց միևնույն ժամանակ այդ Հիսուսը պատրաստ էր խաչից առաջ թուք ու մուր ուտի, նրան խփեն, ջարդեն, բայց նա պատրաստ էր այդ զորությունով առաջ գնա, որ իմ ու քո համար խաչվի, սիրելիս։ Ես խոսում եմ այս զորության մասին, սիրելիներս։ Եվ շատ ժամանակ մենք այսօր ձևանում ենք, ձև ենք տալի ինչ-որ մի զորություն ունենք, ինչ-որ նկարներ ենք գցում, աստվածաշնչային մի հատ խոսք, որ հոգևոր, զորավոր անձնավորություններ ենք, բայց մի հատ թեթև քամուց ընկնում ենք, ու սկսում ենք սրան էլ անիծել, սրան էլ անիծել, սրա հարևանին էլ հիշել։ Ես խոսում եմ այս զորության մասին, այն զորությունը, որ Հիսուսին թույլ տվեց ինչ-որ մեկին գործի պատասխանատվություն տա, ֆինանսի պատասխանատվությունը տա, իմանալով, որ այդ անձնավորությունը իրան դավաճանելու է։ Այդ զորությունը ունենք մենք։ Պատկերացրու գործատու ես ու մեկին ընդունում ես, վստահում ես իր քո գործի ֆինանսները, բայց գիտես, որ ինքը քեզ դավաճանելու է։ Այս զորության մասին եմ ես խոսում, սիրելիներս։
այդ քաջությունը ունենալը սիրելիս եւ իրավիճակների մեջին ճիշտ խոսելու, ճիշտ վարվելու, մարդկանց ճիշտ ձևով հանդիպելու սիրելիներս։ Այս զորության մասին ենք մենք այսօր խոսում։ Ոչ թե հալելույա, Տերը մեզ փրկել է, լսրան նայվածքը մի հատ։ Փառք ես Տեր, որ դու մեզ սիրեցիր, բայց նայում ես քուր եղբորը դու մի հատ այնց ատելությունա մեջը ցենց առաջանում սիրելիս։ Այդ հոգևոր ձևանալն է։ Միևնույն ժամանակ, երբ որ մենք շարունակում ենք Եփեսացիս 6:11-ում, սա հաջորդ խոսքն է, այսինքն մի խոսք առաջ ասում է զորացեք, բայց հաջորդ խոսքում ասում է եւ Աստծո սպառազինությունը հագեք։ Այստեղ մի քիչ պարադոքս բան ոնց որ հնչի, ասում է համ զորացիր, այսինքն ուժեղ եղիր, բայց մի կողմից էլ սպառազինություն հագիր։ Գիտես, սպառազինությունը դու հագնում ես որ պաշտպանվես ինչ-որ մի բանից։ Եվ հարցը առաջանում, լավ, եթե ես զորավոր եմ, Ausrüstung, Waffenrüstung, սպառազինություն։ Եթե դու այդ սպառազինությունը հագնում ես, էլ ինչի՞ տա պետք եթե դու զորավոր ես։ Քեզ ոչ մի բան չի կարա կանգնեցնի։ Սերես ես քեզ այսօր եկել եմ որ ասեմ, ինչքան էլ ուզում ես զորավոր լինես, կա քո մեջ մի բան, որ դու ունես քո թույլ տեղը։ Սպորտմենների մեջ sense մի շատ հետաքրքիր բան կա, որ նրանք երբ որ ինչ որ պարապում են կամ բոքսի պրոֆիները կամ յուդոիստները ինչ որ այ ով ուզում է լինի, նրանք աշխատում են հասկանալ իրենց հակառակորդի ինչը թույլ տեղը, որպեսզի կարողանան նրանց դեմ հաղթել սիրելիս։ Եվ այսպես մենք պետք է մի բան հասկանանք, որ յուրաքանչյուրս այստեղ եթե գտնվում ենք, մի թույլ տեղ ունենք մեր կյանքում։ Եվ դրա համար մեզ պետք է այդ սպառազինությունը սիրելիներս։ Եվ որպեսզի մենք կարողանանք զորանանք սիրելիներս, մի քայլ պետք է անենք, պրակտիկորեն մի քայլի պետք է գնանք։ Եթե մենք այդ չանենք, մոռացիր, որ դու ստեղից զորացած դուրս կեթաս սիրելիս։ Ամբողջ կյանքդ կարող է Հիսուսը անունը տաս, բայց զորություն չունենաս քո կյանքում։ Ամեն մի փոթորիկից ընկնես, ընկճվես, լացես, հալելույա վիճակ չի քասար։ Բայց Աստված մեզ կանչել է, ասել է, երեխեք ջան, ես իմ շնորհքը ձեզ տվել եմ, որ այդ շնորհքով դուք կյանքի վրա իշխեք, ոչ թե կյանքը ձեզ ամեն օր sense չոքասնի, ասի դե հետևիցս արի։ Չէ։ Ես պիտի կանգնած այս կյանքում առաջ գնամ Քրիստոսի շնորհքով եւ իշխեմ իմ կյանքի վրա, իշխեմ իմ ֆինանսների վրա, իշխեմ իմ առողջության վրա, իշխեմ իմ ամուսնության վրա, իշխեմ իմ ընտանիքի վրա, իշխեմ իմ երեխաների վրա։ Իշխելը լավ իմաստով սիրելիներս, լավ իմաստով։ Աստվածային իշխանության մասին ասել է, թագավորական իշխանության մասին, որի հիմքը սերն է, ոչ թե։ Եվ դրա համար մեզ մի բան պետք է անենք, որպեսզի այդ զորությունը առնենք, խոստովանիր քո թուլությունը։ Սիրելիս դու չես կարա քո մարմնի վրա ինչ-որ մի բան զորացնես, եթե դու նախ չես ուզում հասկանալ, որ այդ տեղը քո թուլ է։ Եթե հիմի ես ոտերից վրա ուժ չունեմ, ինքան ուզում եմ ես ինձ տանջեմ, ես պիտի մի հատ ընդունեմ, չէ տղա ջան, ոտերը պիտի պարապացնես, թուլա պիտի պարապացնես։ Այսինքն ի սկզբանե ես ընդունում եմ իմ թույլ տեղը եւ սկսում եմ դրա հանդեպ գործողություններ ձեռք բերել, սիրելիներս, որպեսզի ուժեղացնեմ։ Եվ նույն կերպ մեր կյանքում մենք պիտի ընդունենք մեր թույլ տեղը, ասա թույլ տեղ։ Երկրորդ Թագավորաց 9:3 Մենք կփորձենք այսօր մի պատմության շնորհիվ հասկանալ, թե այդ թույլ տեղը իրենից ինչ է ներկայացնում եւ թե Աստված ինչպես է նայում այդ քո թույլ տեղին սիրելիս։ Երկրորդ Թագավորաց 9:3 Եվ Թագավորն ասեց. Սավողի տանիցը մնացած մարդ չկա, որ նրան Աստծո ողորմությունն անեմ։ Ուրեմն այս խոսքը ասում է Դավիթ թագավորը սիրելիներս։ Դավիթ թագավորից առաջ Իսրայելը ունեցել է մի թագավոր, որի անունը էր Սողոս։ Սավուղ կներեք։ Սավուղ, հայերենով Սավուղ։ Նրա անունը Սավուղ էր։ Այդ Սավուղը սկսեց իր այս ճկշելը եւ Աստված իր վրից օքյասարոտությունը հանեց, ասեց դու էլ իմ թագավորը չես, Իսրայելի, ես Դավիթին եմ այդ օծությունը թափում։ Վերջի ինչ որ այա։ Այս մեր Սավուղ թագավորն էլ մի հատ տղա ուներ, Հովնաթան էր անունը։ Այս Հովնաթանն ու Դավիթը շատ մոտ ընկերներ էին, իրար շատ էին սիրում։ Ու երբ որ եկավ մի օր, որ Սավուղը իր տղու հետ մի օրվա ընթացքում մահացավ, Դավիթը շատ ծանր տարավ այդ process-ը, որ նրանք մի օրվա մեջ էին, հեր ու տղա տենց գնացին, всё, մեռել են։ Մի օր sense նստած ասում է, լավ, այդ ցեղից մեկը չկա գոնե, որ իրան ողորմություն ես ցուցաբերեմ։
Եվ Սիբան իր ծառաներից մեկը ասեց թագավորին. Հովնաթանիցը ոտքերը կախ մի որդի կա տակավին։ Ժողովուրդ, սա գիտեք ինչն է հետաքրքրում, այս Սիբա ջան, քո ցավը տանեմ, ես քեզ հարցնում եմ ինչ որ մեկը կա։ Բայց ես ընդհանրապես չհարցրեցի, ոտերը կաղա, քիթը ծուռա, աշկերը մեծա, փոքրա, ինչա։ Ես քեզ տես բան հարցրեցի, ես քեզանից պրոստը ուզում եմ իմանալ կա ինչ որ մեկը։ Դու քեզանից էլի ջենթադրություններ ես անեմ, որ մի հատ էլ սկսում ես ինչ որ այդ մարդուն ասել թե ինքը ինչ ունի, ինչ չունի, ոնց է, ինչա, լավ է, վատ է։ Ես քեզանից զուտ ուզում եմ իմանալ կա ինչ որ մեկը, ասում եմ հա կա։ Մեկը կա, բայց ոտերը կաղա։ Ու գիտեք այդ կաղություն են ասում, հալելույա, այդ կաղությունը, որ դու ցանքը ձեռք բերեցին ես։ Երկրորդ թագավորաց 4:4-ում մենք կարդում ենք։ Ասում է. Սավուղի որդի Հովնաթանը մի տղա ուներ, ոտքերը կախ։ Երբ որ Սավուղի եւ Հովնաթանի լուրը Եզրայելից եկավ, այսինքն այդ լուրը, որ հերու տղա մի օրվա մեջ մահացան, նա 5 տարեկան էր։ Այդ փոքր տղեն, Հովնաթանի փոքր տղեն Սավուղի Սավուղի թորը բանը 5 տարեկան էր։ Եվ նորա դայակը նորան առավ եւ փախավ։ Խի ժողովուրդ։ Ուրեմն այն ժամանակ սենց էր, եթե հերը թագավոր է, դու մեռնում ես, ուրեմն դու ես ժառանգը, դու ես թագավոր դառնում։ Հիմի կես խեղճ դայակն էլ մտածել ասել ասրա հերը ոչ թե մեռավ, այլ պապն էլ հետը։ Հիմի կես կոնես քյորփա երախուն վեկալ են վազեմ միտեղ մի քիչ մեծացնեմ, որ վաղը չեմ ուսորը ինքը թագավորի դերը կարենա տանի։ Բայց այդ երբ որ ինքը սկսեց շտապել եւ շտապում էր փախչելու, տղան վայր ընկավ եւ կաղ դառավ։ Եվ նորա անունը ես մի կերմ հենց իրանց լեզվով եմ իր անունը տալու, որովհետեւ հայերենով չեմ կարեմ, Մեֆիբոշեթ էր։ Եթե ուզում ես տղու պատժես, անունը կդնես Մեֆիբոշեթ սիրելիս։ Ուրեմն Մեֆիբոշեթ այդ 5 տարեկան քյորփա երախեն Մեֆիբոշեթ անունով ընկավ կաղելով։ Սիրելիս, հետաքրքիր է գիտեք որնա, որ երբ որ ինքը իր ոտերը կաղելան, սիրելիներս նայել չէր կարա թագավորի դերը տաներ, որտեղ նա պիտի լիներ անարատ, նա պիտի լիներ ուժեղ, նա պիտի լիներ իր ոտքերի վրա։ Եվ պարզ էր, որ սյո արդեն իր ճակատագիրը գրված է։ Էլ ոչ թագավոր, էջես էնել։ Չնայած նրան, որ Աստված սենց ցենից արդեն Դավիթին էր կարգել որպես Իսրայելի թագավոր սիրելիս։ Բայց ինչ եմ ուզում սանով ասել ցենես, փոքր տարեկանից մանկուց ինքը իր հետ կրում էր իր թուլությունը։ Ու ամենահետաքրքիր մասը գիտեք ո՞րն է ցենես, որ իրականում ինքը մեղավոր չէր իր թուլության համար։ Մեր դայակը ձեռից ընկավ այդ խեղճ երեխեն ոտերը սկսեց կաղել։ Ես սիրելիս եկել եմ քեզ ասեմ, որ կարող է քո կյանքում ունես դու մի թուլություն, որ սկի դու չես դրա հեղինակը։ Միգուցե սխալ դաստիարակությունն է։ Միգուցե ծնողիցդ երբեք չես լսել, որ ինքը քեզ սիրում է, վենց այտենց ոնց որ դու կաս։ Դրա համար քո մեջ առաջացել է մի ինքնադատապարտություն, որ դու ինքդ քեզ դատապարտելով, երբեք սեր չճաշակելով, ամբողջ կյանքդ փորձել ես քո ուժերով ինչ որ մի բանի հասնել, բայց իրականում միշտ փորձել ես ինչ որ մեկից, ինչ որ տեղից այդ սերը քաղել, որ դու չես ստացել քո ծնողից։ Միգուցե փոքր ժամանակ ծնողներդ ինչ որ մի բան են թույլ տվել իրանց կյանքում, որ միջև սոր դու դրանից տուժում ես, ինչ որ դատական գործ, ինչ որ մի ուրիշ խնդիրներ սիրելիս։ Միգուցե քո ծնողներից գենետիկական բանով փոխանցում է եկել քեզ ժառանգական, որ այսօր քո բնավորության մեջ այդ խաբելության հոգին չի ելնում, աչ ու ձախ խաբելով ման ես գալիս։ Քո թուլությունը։ Ես ուզում եմ, որ մենք այսօր ամեն մեկս հասկանանք մեր կյանքում որտեղ ենք կաղում սիրելիս։ Որն է մեր թույլ տեղը։ Միգուցե ծնողներդ այնքան են քեզ սիրել, այնքան են վրա թրջագումներ արել, որ հպարտությունը հել է քեզ ուտում արդեն։ Էդ էլ կարա լինի սիրելներս։ Այնքան տեղ են քեզ տվել արդեն, որ սյո դու ես որ կաս սիրելիս։ Դայակը թողեց ընկավ, ծնողը սխալ դաստիարակություն արեց ու երեխեն ձեռիցը ընկավ ու կաղեց։ Սիրելիս, ամեն մեկդ հիմա ձեր հետ պարզապես անկեղծ եղեք։ Ամեն մեկը ձեր կյանքում մի բնակավարի մեջ կաղում եք, թույլ տեղ ունեք։
Երկրորդ թագավորաց 9:4 Եվ թագավորը նորան ասեց. Նա ուր է։ Էլ չի ասում, բաբա ոնց է, բայց երեխուն ով հոգտանում, ասում է ուր է։ Եվ Սիբան ասեց թագավորին. Ահա նա Լադաբարումը Ափելի որդի Մակրի տանն է։ Լադաբար այդ քաղաքը, երբ որ մենք թարգմանում ենք, նշանակում է մի տեղ, որտեղ խոսք չկա։ Բարից բուն իմաստով։ Այդ խեղճ քյորփա երեխուն տարել են Լադաբար, որտեղ խոսք չկա, ամոթ ունդեղ ոչ մեկ խոսք չի անում, թագավորի ժառանգեր, կաղմես, էլ քեզանից ինչ պիտի դառնա։ Եվ սիրելիները շատ ժամանակ մեր կյանքի կաղությունը, մեր կյանքի այդ թույլ տեղը մեզ տանում է Լադաբար, մի տեղ, որտեղ խոսք չկա, այն կենթանի խոսքը Աստվածանից, որ կարող է քո կյանքը մի վայրկյանվա ընթացքում փոխի։ Լադաբարում տղեն նստած էր եւ սկսում էր պարզապես իր կյանքի մասին մտածել։ Լավ, ես ինչ եմ արել, Աստված ջան, ինչ եմ արել, որ 5 տարեկան ժամանակ այդ տայագս ինձ սերիցը բաց թողեց ընկա։ Ես ինչ էի արել։ Սիրես միգուցե դու ես ինքդ քեզ այդ հարցը տալիս։ Լավ, ես ինչ եմ արել, որ այսօր էսօինն եմ ես։ Լավ, ես ինչ եմ արել, որ այսօր ես կաղում եմ իմ կյանքում։ Սիրելիս, այս խեղճ մեֆի ոչ թե բան չէր արել, միգուցե դու էլ բան չես արել քո կյանքում։ Բայց առաջի հերթին մի գնա այդ ուղղությամբ, առաջի հերթին գնային ուղղությամբ, որ լավ էլ ինչ որ մի բան ես արել, որ այսօր այդ օրին ես։ Հալելույա։ Լսեցինք, որ նա Լադաբարում կաղ նստած էր, սիրելիներս։ Չի կարեմ, քայլի ամբողջ օրը մի տեղ նստած է, որտեղ խոսք չկա։ Պատկերացնում եք ինչ ձանձրալի պիտի անցնի այս խեղճ տղու կյանքը։ Չգիտենք հիմիկնա քանի տարեկան է արդեն։ Գիտենք, որ 5 տարեկան ժամանակ, հալելույա, ոչ շրջապատ, ոչ ընկերներ, ոչ ուրախություններ, մի վաղտ կարող է մինչև 5 տարեկան ժամանակ ամեն տարի ծնունդին գոնե մի քիչ քեֆ անեին, այս երեխեն ուրախանար, մի կետ էլ չկա էլ։ Մի տեղ, որտեղ խոսք չկա, ոտերը կախ ու մտածում է։ Ու սիրելիս միգուցե քո կյանքում էլ ես դու ես պահինես իրավիճակի մեջ։ Միգուցե փոքր վաղտ քեզ քո տեղը որոշումներ են կայացրել, միգուցե դու ինչ-որ մի բան չէիր ուզում անել, զաստավիդով քեզ այդ անել են տվել։ Միջև սոր, բայց դու հələ դրա հետևանքներով տանջվում ես։ Որտեվ մի տեղ ես, որտեղ խոսք չկա, Աստծո խոսքը չես թողել, որ մտնի քո կյանքը ու սկսի քեզ բժշկել։ Հələ կաղում ես, հələ այդ քո թույլ տեղն է, սիրելիս։ Կարող է փոքր ժամանակ ինչ-որ դասատու ես ունեցել, որ նայելա քեզ ասել, արա քեզնից ինչ պիտի, ոչ խելք ունես, ոչ մի բան, անգրագետ մեկն ես։ Սաղ կյանքդ այդ սխալ դավանանքով մեծացել ես, մտածել ես, որ անգրագետ մեկն ես, քեզանից ոչ մի բան էլ չի լինի։ Տենց կաղ վիճակում մնում ես։ Եվ Դավիթը թագավորը մարդ ուղարկեց եւ նորան Լադաբարից Ամիելի որդի Մակրի տանիցը առավ։ Հիմիկ ես խեղճ երեխեն նստած, այսինքն միգուցե արդեն պատանի, Դավիթի ծառաներն են գալի։ Հիմիկ ինչ կմտածի ես խեղճ տղեն, ասում են պապս ու հերս մեռան, ինչա թե ըմբոստացել են, այսինքն պապը ավելի ճիշտ, Հովնաթանը Դավիթի լավ ընկերներ։ Հիմիկ եսի հաստատ ուղարկել է, որ են վերջի մնացորդն եմ ես էլ, ժառանգն եմ, կան իմ մերես բանն էլ, գլուխն էլ ուտեն պրծնեն, սպանեն թողեն։ Ես գիտեք որ վիճակն է, որ մեկ կյանքում հասնում ես մի իրավիճակ է, որ ասում ես, «Սյո, ես էլ արդեն գնացի, հաջողություն ձեզ աշխարհ ջան, մարդկություն ջան, ես հելա»։ Թե մի գուրեմ հելնեմ, էդ էլ Աստված գիտի արդեն։ Այդ այնց իրավիճակի մեջ։ Հիմիկ եկել են, ով գիտի, ես իմ մտածելակերպն է, սիրելիներս, իմ սուվերեն կարծիքն է, այս Աստվածաշունչի մեջ ինձ գրած չի, բայց մտածում եմ, որ սենց է էլ է, կեթան գերգի կճիշտենք տենանք սենց է էլ է թե չէ։ Հա, բայց մտածում եմ, որ սենց է էլ է, ուրեմն եկել են հիմիկ այդ խեղճ տղեկը, ծառաները, որ մեկ տանեն, ես խեղճն էլ ասում է, թող ինձ տել ինչ կլինի։ Խոսք չկա, իմ համար, աթոռից վրա, այդմ եմ առաջ, այդմ եմ հետ։ Ինչ կլինի, թող ես դատապարտության մեջն ես էլ մնամ, էլ ինձնից էլ ինչ այ ախպեր, սաղ կյանքս ավրի պրծա, ինչ Հիսուս, այ ախպեր ինչ Աստված թողել է, մեռնեմ պրծնեմ։ Այս ամուսնուցս էլ բան չի լինի, այ ախպեր, ինչ ես ուզում աս ամուսնս, կնիգես այ ախպեր, սաղ կյանքներս բան ապրեցինք իրար հետ, այսօր իրար երես չենք էլ կարում էլ նայենք այ ախպեր։ Ու սենց կաղում է, ոտերը։ Այդ խեղճերն էլ կայնած են, ասում են, այ ախպեր, հարի թագավորն է քեզ կանչե։
Աստված է քեզ կանչ, Աստված արում է քո համար կյանք ունի, քո համար պլան ունի, քո համար ծրագիր, չէ աղբեր։ Ու սենց մի շարունակ եթում եմ, իչե վերջապես այս երկու տղեկը համոզում են, չգիտեմ երկուսը են ինչ են, մի խոսքով ծառաները համոզում են, ասում են այ աղբեր, արի քեզ տանեմ ենք հիմա։ Սերես մեկ պետք է որ իրոք եթե մեկին ճանաչում ես, որ այս վիճակում է, որ արդեն պետք է զաստավետով գրգես, ասես արեստե։ Էլ ինքը չի կարում քայլ իրա ոտով չի կարում էթա, այտենց թողես իրոք տենց թարամիկ էթա։ Ու տանում է։ Երկրորդ թագավորած 9:6 Եվ Սաղովի որդի Հովնաթանի որդին Մեֆիբոշեթը Դավթի մոտ եկավ եւ երեսի վրա ընկավ եւ խոնարհություն արավ եւ Դավիթն ասեց. ով Մեֆիբոշեթ եւ նա ասեց. ահա ծառատ։ Պատկերացնում ես մի բերել են, այս խեղճ տղեն ոչ քայլերը գիտի ոչ բան, բայց էլի ընդունակա իրան մի ձևի sense գցմա ներքև։ Ասում է ծառատ եմ Դավիթ ջան։ Մի օր կյանքդ արդեն քեզ ընքան ասես ծնգի բերում սիրելիս, որ աչ ու ձախ արդեն իրոք եկալ էլ ոչ նայում ես ամաչել կա, ոչ էլ ես են, արդեն մի օր ծնգի ես գալի ու ասում ես ծառատ եմ։ Ու Դավիթը գիտեք ինչ անում սիրելիներս, չի թողում ես խեղճ քորփա տղեն սենց երկար մնա, ով գիտի նորից են տղեկին են հավեսին տղեկին որ գնացել են բերել են, ով գիտի շալակած, ասում հələ սրա նորից ոտի հանեք, նորից ոտի են հանում։ Եվ Դավիթ նորան ասեց մի վախենար, որովհետև քո հոր Հովնաթանի սիրու համար քեզ անպատճառ բարերություն պիտի անեմ, եւ քո հոր Սավուղի բոլոր արտերը քեզ վրա պիտի դարձնեմ, եւ դու պիտի միշտ իմ սեղանի վրա հաց ուտես։ Հալելույա։ Ժողովուրդ, ինչ ասում է, անպատճառ լավություն պիտի անեմ քեզ։ Այ ախպեր, որ ես ոչ ես նայում եմ քո ոտքերին, ոչ նայում եմ քո անցյալին, ոչ նայում եմ քո կյանքին, ոչ նայում եմ քո դաստիարակությանը, ոչ նայում եմ քո երեսին, քո քթին, քո աշկերին, ինձ ամեն ինչ եկալ է, ով ոնց ինչ ուզում ես էլի, ես քեզ ոչ մի բան հաշվի չեմ առնում։ Թե դու ով ես, թե դու ինչ ես, քեզանից ինչ ես ներկայացնում։ Ես քեզ նստեցնում եմ իմ սեղանին, որովհետև քո հորդ լավ հարաբերության մեջ եմ ելել։ Թագավորն է, ինչ ուզի կանի, պիտի ինչ-որ մեկին հաշիվ տա, պիտի ինչ-որ մեկին պատասխան տա, թե եսի գիտես ինչ, լավ էլ նորից չեմ կրկնի, ինչ-որ գիտեք ասեք, ինչ պիտի ասեմ, ինչեր է արել, պիտի ինչ-որ մեկին պատասխան տա, թե եսօր խիասես բեր է նստացրե, ով ինչ, ուզում է թող մտածի, թագավորն եմ, ուզում եմ, անում եմ, լավ եմ անում։ Սենլես, բայց հլը տեսեք, թե ես մեր Մեֆիբոշեթ աղբերը երկրորդ թագավորած 9:8-ում ինչ ասում է, եւ նա խոնարհություն արավ եւ ասեց. ծառատ ով է որ ինձպես մի մեռած շան վրա նայեցիր։ Ինքը արդեն իր կյանքում հասել է մի մակարդակի, որ իրան մեռած շան հետ է համեմատում։ Ասում է Դավիթ ջան, ես մեռած շունեմ, ինձ ինչ ես ուզում, թող ինձ հանգիստել իմ լոդաբարում իմ համար պարկած նստած, ինչ որ է։ Բայց գիտեք սիրելիներս, երբ որ դու կարդում ես Աստվածաշունչը եւ արդեն մի քանի ժամանակ Տիրոջ հետ քայլում ես, մի բան ես հասկանում, որ Տերը պարզապես սիրահարված է քո թուլությանը։ Աստված սիրում է այն քո ամենաթույլ տեղը։ Երբ որ այդ թույլ տեղը նայում է, չգիտես խի, սենց սկսում է իր մեջին բորբոքվել ու ասում է, «Սյո, այս ջահելի հետ ես պիտի գործանեմ, այս մարդու հետ ես պիտի գործանեմ, հլը թուլությունը նայեք, ջան, գնացի, սկսում եմ ասում եմ գործի, հրեշտակներ հլը դավայ, ուղարգում եմ, գալիս են, սենց դու կմտածես կասես լավ, բայց խի, ես հետ չեմ կարա ասեմ խի, հավեսին Աստված ունենք ժողովուրդ ջան, այսօր ուրիշ կրոններում մարդիկ իրանց տարակացնում են, որ ինչատեպ 70 կույսերի հետ իրանց հավիտենության մեջ լավ զգան, իրանք իրանց կյանքն են տալի դրա համար, բայց իմ Աստված իր կյանքը իմ համար տվեց։ Ասեց, որովհետև գիտես, դու կեղտոտ մարդն ես, դու քեզանից ոչ մի բան էլ չես կարող անես։ Ես արի քո մահանամ, դու ինձ հավատա։ Աբրահամը ծեր էր, բայց կոչվեց հավատքի հայր։ Եղիան ընկճված էր,
բայց Աստված իր միջոցով 500 բաղի սխալ կռապաշտ մարգարեների սպանել տվեց։ Հովսեփը պարծենում էր եւ իր երազների մեջ էր, բայց դառավ Եգիպտոսի երկրորդ մահթը։ Հոբը սննքացավ, բայց վերջում հարուրապատիկ օգնություններ առավ։ Մովսեսը խոսքի խանգարում ուներ, բայց իր միջոցով Աստված Իսրայել ժողովրդին ստրուկությունից հանեց։ Գիդեոնը վախեցավ, բայց իր միջոցով Աստված ջախջախեց մի ամբողջ բանակ։ Սամսոնը գնում էր կներեք այս արտահայտությունների համար, բայց պիտի ասեմ Լևի ժողովուրդ, բառից բուն իմաստով, բայց Աստված իրան օգտագործեց, որ իր ժողովրդին ազատագրի։ Ես իմ քանի փղշտացու գլուխ կերավ ժողովուրդ ջան, բառից բուն իմաստով։ Ղահապը պոռնիկ էր, բայց իր հավատքի շնորհիվ Աստված պահեց ու պահպանեց նրա ամբողջ գերդաստանը եւ ցեղը, որպեսզի Երիխոյում նրանք փրկվեն։ Սամարացի կինը ամուսնալուծված էր, բայց իր միջոցով ամբողջ Սամարիայում հասավ բարի ավետարանի լուրը, որ Քրիստոսն է Տերը այս աշխարհի։ Աբրահամը ծեր էր, ոչինչ նորից են կրկնում, բայց կոչվեց հավատքի հայր։ Նոյը հարբած էր, բայց պատիվ ունեցավ, Հայաստան մտավ, ժողովուրդ ջան, հալելույա։ Երեմիան երիտասարդ էր, բայց օգտագործվեց որպես մի հսկայական մարգարե։ Հակոբը խաբեբա էր, բայց կոչվեց Իսրայել եւ դարավ Իսրայելի ցեղի տերը։ Դավիթը մարդասպան էր, բայց Աստված ասեց իմ սրտից նման մարդ էր։ Հովնանը փախավ Աստծուց, բայց Աստված գնաց փախած տեղից կետի փորիցը նորից հանեց, ասեց արա ուր ես այդն գնա Նինիվե, այդ մարդկանց ապաշխարա, որ նրանք դժողքի չետան ու տենց էլ եղասիրելիներս։ Նոեմին այրի էր, բայց դառավ ամենահալելույա կիսուրը։ Պետրոսը 3 անգամ դավաճանեց Քրիստոսին, բայց նրա միջոցով Աստված շինեց մի եկեղեցի, որ միջև սորդեր գոյատևում է, ու այդ եկեղեցիներից մեկը մենք եք սիրենելս։ Մարթան անհանգստանում էր ամեն ինչի համար, բայց վերջում հասկացավ Քրիստոսի քաղցրությունը եւ սկսեց նրա կրոջ հետ միասին վայելել Հիսուս Քրիստոսի սերը։ Զաքեոսը ագահ էր, բայց վերջում ամեն ինչ ուներ չուներ, պարտկատերերին, որին գցել էր, բիզնեսի մեջին իրանց հետ վատ էր վարվել, 4 սապատիկ տրավ նրանց տվեց եւ աղքատներին էլ իր հարստությունը բաժանեց։ Պողոսը փարիսեցի էր եւ նա հետապնդում էր քրիստոնյաներին եւ տանում էր նրանց դեպի սպանություն, բայց նրա նամակներով է, որ այսօր մենք հավատքի մեջ զորանում ենք 2000 տարի հետո։ Ժողովուրդ, ամեն մի անձնավորություն ուներ իր թուլությունն ու կաղությունը իր կյանքում, բայց Աստված ասեց ջան, հələ տեսեք սրանցով ոնց են փառավորվելու։ Անպատճառ բարերություն, Դավիթը ասել էր։ Սիրելիներս, գիտեք, երբ որ Հովնաթանը երբ որ ողջ էր, Սավուղը ընկած էր Դավիթի հետևից, ուզում էր ամեն կերպ որ Դավիթին սպանածիներ։ Մի անգամ էլ ունեցել է, որ Հովնաթանը Սավուղի որդին փրկեց Դավիթի կյանքը։ Ուտեղ երկու աղբեր արյան բանով բունդ ուխտով իրար հետ եկան մի պայմանավորվեցին, ասեցին մենք իրար հետ ենք, ինչ ուզում է լինի։ Իրար հանդեպ սիրով ամեն ինչ։ Ես իմ խոսքերով եմ ասում ժողովուրդ, քասար աղբերություն էր։ Հիմա երբ որ Հովնաթանը մեռավ, Դավիթը հիշել է ես ուխտ եմ կապել մեկի հետ արյան գնով եւ այդ արյան գնի ուխտի հիման վրա ես պիտի բարություն անեմ։ Ինչ շետա քրում ես ժառանգը, կաղա, ծուռա, ինչա, ես ուխտի մեջ եմ մտել։ Սիրելիս 2000 տարի առաջ մեկը աշխարհ եկավ, մեկը խաչին վրա ելավ եւ իր արյան գնով ուխտ կապեց քո եւ իմ հետ եւ ասեց եթե դու ինձ հավատաս, եթե դու կյանքդ հանձնես լիովին ինձ, ուրեմն ես քեզ ընդունում եմ այտենց ոնց որ դու կաս, ես չեմ նայում քո մեղքերին, չեմ նայում ինչեր ես դու արել, որովհետեւ Աստված եթե քեզ նայում է այդ ուխտի արյան միջոցով, որ ես խաչի վրա թափվում էր քո համար սիրելիս, ուխտ էր արել, անպայման, անպատճառ սեր, ինչ ուզում ես արած եղիր Աստված ներում է ու ասում է արի։
Երկրորդ թագավորաց 9:9 Իսկ թագավորը Սավուղի ծառա Սիփային կանչեց եւ նորան ասեց. Սավուղի եւ նորա տան բոլոր ստացվածքները քո տիրոջ որդին տուր։ Հալելույա։ Հերիք չի բերելա, նստեցրելա սեղանին թագավորական։ Ասում է, այս տղու պապի բոլոր ժառանգությունները, հարստությունները, այն ժամանակ ժողովուրդ ջան, ցույց ասած չեմ ելնի, որ ընդ թագավորը իրոք լավ էր ապրում, հալելույա վիճակ էր։ Բերել են հիմիկ այս տղուն են տալիս։ Սիրելիս ու սենց է լինում։ Ես չեմ ասում արի Հիսուսին, որ սենց լինի, եթե այդ մոտիվացիադ գնա նորից։ Բայց իրականում, եթե դու անկեղծությամբ ծունկ ես ծռում Աստծու առաջին, եւ քո կյանքը հանձնում ես նրան, եւ խոստովանում ես քո թուլությունը եւ ասում ես Տեր, իմ թուլությունը հանձնում եմ քեզ, ինչ որ ուզում ա լինի դա քո կյանքում սիրելիս։ Դա կարա լինի նախանց, դա կարա լինի համեմատություն քո կյանքում, դա կարա լինի գոռոզություն, հպարտություն, ամեն ինչ կարա լինի, սիրելիս։ Դու հիմի քո մեջ գտի, երևի սաղել լինեն։ Եվ երբ որ դու խոստովանում ես այդ քո մեջի այդ թուլությունը, Աստված փառավարվում է դրանով։ Եվ գիտեք քարոզի վերնագիրը ինչ եմ զոր դրել։ Եղիր Մեֆիբոշեթ։ Գիտեք խի Մեֆիբոշեթ գիտեք ինչ է նշանակում։ Ամոթի ոչնչացնող։ Ամոթը ոչնչացնող սիրելիս։ Այսինքն եթե այդ քո մեջի ամոթը, որ դու գիտես ինքդ համեմատության հետ խնդիր ունես, նախանց կամ մեջդ, ամոթը մի կողմ ես դնում եւ ընդունում ես, ասում ես, հա Տեր ջան, ես հարևանից նախանձում եմ, էսի որ իրա Bentley ու Porsche-ներով գալիս է կող կզականում, ես տրակվում եմ։ Էս եմ Տեր։ Բայց չեմ ամաչում, խոստովանում եմ, որ էս եմ։ Ասում արի բալես ջան, արի այդ ամոթը ոչնչացնենք հիմա ու սկսենք գործել քո կյանքում։ Գիտեք խի սիրելիներս, նույնիսկ ես մի բան կարամ ասեմ, եկավ իմ կյանքում իրավիճակ, որ ես սկսի ոչ թե ամաչել իմ թուլությունների վրա, այլ հպարտանում է դրանց վրա։ Գիտեք խի, ասեմ խի, հալելույա, 2 Կորինթացիս 12:9 եւ նա ինձ ասեց. բավական է քեզ իմ շնորհքը, որովհետեւ իմ զորությունը տկարության մեջ է կատարվում։ Արդ ավելի հոժարությամբ իմ տկարություններով է կպարծենամ, որ Քրիստոսի զորությունը բնակվում է ինձանում։ Սիրելիս, Աստված քո մեջ միայն կարա փառավորվի այն ժամանակ, երբ որ դու ցույց ես տալի քո տկարությունը, ինքը այդ տկարությունը դվեկալում է եւ սարքում է մի բոմբ բան, սիրելիս։ Սուրբ չեմ, ժողովուրդ ջան։ Ու եթե ստե մեկ իրան համարում է սուրբ, ուրեմն ստասանը Աստծո տան եղբայր քույրերի մեջ։ Չկա, ոչ մեկը սուրբ չենք։ Բայց մի բան ենք հասկացել, որ եթե ընկնում եմ ծնկներիս վրա, ասում եմ Տեր ջան, խնդիրներ ունեմ, ախ, մենակ դու իմ խարակտերը իմանաս, ընդեից էլ ասում այ տղա ջան։ Փոխի էլի ինձ ես ինչ եմ, այս sense մի հատ աղոտ կանենք, ոչ թե Տեր, այս կողքինս, մի քիչ պիտի բարյանա, այս ամուսինս մի քիչ ավելի պիտի ինձ սիրի, ուշադրություն ինձ տա, Ես կնիգես պիտի ավելի մի քիչ ղոչաղանա։ Ժողովուրդ ջան, սենց աղոթքները հալելույա արեք։ Եթե պարակ ժամանակում եք արեք, ինչ ասեմ, բայց զրո։ Աստված սիրում է փոխհարաբերական զրույց իր հետ, որ մենակ դու ես ու ինքը խալխին, չնայած կինը տա խալխը չի, բայց դե ինչ որ այա, հիմիկ իրան հանգիստ ենք թողում, դու եւ ինքը։ Հալելույա։ Երկրորդ թագավորաց 9:13 Եվ Մեֆիբոշեթը բնակվում էր Երուսաղեմում, որովհետև միշտ թագավորի սեղանի վրա հացեր ուտում։ Եվ նա իր 2 ոտքերով կաղեր։ Ժողովուրդ ջան, կարող է արդեն Աստծո սեղանի վրա հաց ես ուտում։ Կարող է որոշ ժամանակ իր հետ քայլում ես, բայց հենց այդ կախ տեղը կա կյանքում հետ։ Սենց մի բան պիտի ասեմ, խնդրում եմ ինձ սխալ չհասկանաք, բժշկությունը Աստծո կամքն է, Աստված սիրում է բժշկել, հալելույա, բայց ժողովուրդ ջան, Աստծո գործերը անքննելի են, հալելույա, սա ամենալավ արտահայտությունն է, որ մի բան հարցնում են չգիտես, էլ պատասխան ասում ես Աստծո գործերը անքննելի են, չխի եմ ես ասում,
Հիմիկ Աստված կարար մի վարքյան ընթացքում այս տղու ոտերը նորից վերականգնել ու սկսել քայլել այստեղեն։ Բայց sense մի բան կա սիրելիս։ Կարող է այս երեխան սկսել հպարտանալը ու լրիվ շեղվելը, բայց իր թուլությունը իմանալով միշտ կախվածություն ուներ մեկից, թակավորից։ Միգուցե այդ քո կյանքի թուլությունն է, որ այդ կախվածությունը ձեռք է բերում Աստծու համար, որ դու միշտ կախված լինես Աստծուց։ Շատ ժամանակ այդ մնում է, բայց Աստված քեզ սովորում է, թե դրա հետ ոնց գործակցես դու։ Նախանձի խնդիր կա, կարող է սաղ կյանքդ այդ նախանձի խնդիրը մեջդ մնա, բայց Աստված սկսի սովորացնել, թե այդ դեպքերում դու ոնց վարվես։ Կարող է սոր մեկի ավտով եկավ, մեկը տունը տեսար, սկսի նախանձել, Աստված այդ պահին օգնի քեզ, որ հանգստանաս։ Բայց եկու չել որ այդ հասմիյակի ուրիշի տունը, էլի սկսի այդ առաջանա մեջիցդ։ Նախանձը չի ելե, բայց Աստված սովորացնում է քեզ, թե այդ նախանձով ոնց վարվես։ Այդ պահին Քրիստոսի շնորհքով նզովացնես քո մեջին նախանձը։ Դες թե կա մեկը, որ վստահ ասի, չէ, իմ քարակտերի բոլոր կետերը սուրբ են։ Ոչ նախանձ ունեմ, ոչ համեմատություն ունեմ, ոչ հպարտություն կա մեջս։ Չէ, ժողովուրդ, շատ ժամանակ սաղ կյանքներս էլ մնում այդ։ Այդ կաղությունը կա։ Մի բան է փոխվում։ Աստծո շնորհքը եւ նրա հոգին օգնում է, որ մենք այդ սիրուն իջացնենք ներքև, չթողնենք, որ այդ մեր մեջինը սկսի գործի մեր մեջ։ Եվ այս նույն կերպով ես, որ տեստողում վիճակներ, թագավորի սեղանի նստած, հալելույա վիճակների մեջ, բայց ոտերը հələ կաղ էին։ Սիրելիներս, ուր տարան նրան, Լաբադարից տարան Երուսաղեմ։ Երուսաղեմը թարգմանած նշանակում է խաղաղության քաղաք։ Հələ որդուց մի տեղից, որտեղ ասում է խոսք չկա, բացարձակ խոսք չկա, մենակություն ամոթի մեջ, փոխանցվեց մի տեղ, որտեղ խաղաղությունն է տիրում։ Եվ գիտես, այս կյանքում ինչքան փող ուզում ես ունեցի, ինչքան հաջողություն ուզում ես ունեցի, եթե այդ ամեն ինչի մեջ խաղաղությունդ կորցրել ես, զերո։ Խաղաղության քաղաք Աստված քեզ ուզում տանի սիրելիս։ Եվ գիտեք, ես կուզեմ ես վերջին մասերով արդեն վկայել մի քանի բան սիրելիներս, այս թագավորի աթոռի տեղից խաղաղության մեջ, հալելույա։ Ուրեմն դեմից նշեցի, որ այս տարվա մեջ ծառայությունս կատարեցի, դիպլոմայիններս անցնեցի, դիպլոմը ուսումս վերջացրեցի ու ամուսնացա։ Հեշտ ճանապարհ չէր, բայց Աստված մի բան էր վստահել, որ խաղաղության մեջ հանգիստ դու մնա։ Ինչ չի հետաքրքրում քո կաղությունները, քո թուլությունները, ես քեզանով պիտի փառավորվեմ։ Եվ կուզեմ մի քանի կադրեր ցույց տամ։ Ուրեմն այս նկարը դառա բանակում չաստի գլխավոր կոմանդանտի շոֆերը, շոֆերություն է անում իր հետ։ Ու վերջին օրով որ պիտի հաջողություն անեմ, այս մարդը ասեց իջի ներքև պիտի նկարվենք։ Ես սկսեցի ինչ պիտի նկարվենք, այս ինչ խառը իրավիճակներ այստեղ։ Սերես այդ պահին այդ մարդը հատուկ չաստի ֆոտոգրաֆին կանչել էր, որ ներքև է պիտի երկուսից իրար հետ նկարի։ Իջել եմ ներքև, այս մարդը մի դիպլոմ է հանձնում ինձ, թե քանի կիլոմետր եմ իր հետ քշե ու շնորհակալություն հայտնեմ ու մի հատ sense կանաչ նամակով բան կար մեջին։ Այդ կանաչ նամակը բացեցի, մեկ էլ տենեմ այդ իր անձնական խոսքերն է ինձ ուղված, որ շնորհավորում է, հատկապես որ հեսա պիտի ամուսնանամ ու ասում է Աստված օրհնի քեզ։ Գիտեք, երբ որ ես այդ կարդացի, այդ պահին մի հատ այնց բան դող անցավ մեջոցով, ունենց պատիվ էր, դուք չեք պատկերացնում սիրելիներս, որ այս մարդը, ես բացարձակ այս բանի չի սպասում, ես պրոստը ինձ ասել են, որ այս ժամին 10 րոպե առաջ իր դռան դեմը կսպասես, որ պիտի հաջողություն անի քեզ։ Ուսյո, բայց այս մարդը ինքը իրանով սկսել էր կազմակերպել էր, մարդ էր բերել, որ նկարի, մեծ պատիվ ուզում եմ ասեմ։ Ժողովուրդ ջան, իմ սիրուն աշկերի հիմար չերես, ոչ մի բան, էսի տիրոջ փառքի համար էր, որովհետև ասում է անպատճառ բարերություն պիտի անեմ քեզ։ Դու սեղանին նստի, թող Աստված անպատճառ բարերություն անի քեզ։ Դժվար է, գիտեմ, հատկապես մեր մի քիչ գեներացիայով մեծերի հիմար կոմունիստական ռեժիմում սովորած, որտեղ մի բան եք սովորել, որտեղ չկա աշխատանք, այնտեղ չկա փող, որտեղ չկա ինչ-որ լավ պահվածք, չկա բարերություն։ Իսկ Աստված ասում այ աղբերի, ինչ ուզում ես էլի, ինչ ուզում ես, արա մեգա, եթե ես քեզ ուզում եմ օրհնեմ, օրհնելու եմ։ Հալելույա։ Ժողովուրդ ջան, չեմ քաջալերում, որ գնացեք մեղքի մեջ ապրեք։ Եթե դա էլի մոտիվացիան, ուրեմն իմացի չստացվող բան է։ Աստծո հետ խաղ չեն անում, էլի։ Դա էլ կա։ Հա, մի քիչ
չեն կարա իր այդ ոդ մեկնենք տենց փորձենք խափելով բաներ մենք հայրս տեն շուստի բաներ ունենք չէ աչու ձախտ գիտենք ոնց գցենք բանանենք ախպեր տեսար սրան ոնց բաներ չէ դες բաներ չկա աստծո հանդեպ չի ստացվի երկրորդ նկարը ժողովուրդ ջան էս իմ գեղեցիկ կինն է ուրեմն մի հատ էլ բան կա որ ստեղ կուզեմ վկայել իմ դեռևոր նշանված է Լիլի մի բան էր ասում որ պիտի իր հարսանեկին իր տատիկ պապիկները ներկա լինեն տատի պապիները պիտի անպայման ներկա լինեն կորոնայի վիճակա սաղ փագասահմանները մի քիչ բար վիճակա ես էլ մի օր նստի գնացի ծնգի վրա ասեցի տեր ջան նենց ասեմ ոնց որ կարող չամուսնա հետս մի բան արա Շորտ ուրեմն 3 օր չեմ չափազանցնում 6 ժամ Ես ու ինքը կամպյուտերի առաջին նստած թղթաբանություններով ենք զբաղվում, թե ոնց այդ իրականացնենք։ Եկավ 3-րդ օրվա 6-րդ ժամի լրացումը, արդեն սա հավաքել ենք, մեյլի մեջ գցած էր, դի մի հատ կնոգվի սեղմենք, որ այդ նամակը էթա։ Իրար ձեռք բռնեցինք ու սկսեցինք աղոթելը։ Ասեցինք Տեր ջան, մեր կողմից ինչ հասնում էր, մենք արեցինք։ Այդ սրանից ավել մենք չենք կարա։ Բայց իրավաբանորեն որ դու նայում ես հիմք չկար ժողովուրդ ջան իրոք հիմք չկար միջև հունիսի վերջ հուլիսի սկզբից արդեն թույլ էր տրվում բայց երբ որ մենք այդ դիմումը ներկայացնում ենք հենց հունիսի մեջ էր բացարձակ ոչ մի մարդկային sense ասած տեսանկյունից հույս չկար որ ինչ որ մի բան դի կատարվի վերջը աղոթեցինք ասեցինք բայց հալելույա այդ բայցերը շատ եմ սիրում Աստծո հետ բայց Տեր վստահում ենք որ դու Տերերի Տերն ես ուզում ես որ քո ծառա գոռը ամուսնանա հալելույա Ուղարկեցինք ժողովուրդ մի շաբաթ հետո պատասխան եկա որ վիզաները եղել է տատի պապիները կարում են գան մասնակցեն հարսանեկին Գիտեք այդ պահին այդ լուրը որ եկավ մի հատ այնպես ջանս փշակաղվեց ու իմ ջալոց մենակ դրա համար հերիքա որ Աստծո հետ քայլես այնքան էս փշակաղվում չես պատկերացնի այնպես փշակաղվեցի այդ պահին որովհետև հասկացա որ Տերը այնքան հավատարիմ է սիրելիս դու պարզապես իր սեղանին նստի խաղաղության վայրում, խաղաղությունը մի կորցրի, համբերի սպասի, ամեն ինչ լավ կլինի, սիրելիս, հավատքով։ Այն ավստրիական են ստեի այդ պսիխոլոգիական բաներով չեմ ասում, լավատես եղեք, ամեն ինչ լավ կլինի, չախպեր, ոչ մի բան է լավ չինելու, եթե Հիսուս չունես, վերջը դժոխքն է։ Եվ երրորդ նկարը սիրելիս տենում եք մի հատ դադարան։ Ուրեմն ես ու Լիլի մեր ուսումը բրծանք, հիմա ցենց մի բան կա Ավստրիայում, եթե ուզում ես իրավաբան չմնաս այլ շարունակես կամ դադավոր կամ փաստաբան կամ տենց ինչ-որ մի բան, այդ գրիչ պրակսիսը 7 ամսով անես։ Հա։ Հիմա ես ու Լիլին իմ թղթերը արդեն սաղ պատրաստ է, Լիլինը մի քանի բան կար, որ էլ դի սպասենք, դա մարսանը քնացրել էր, էլի։ Վերջը գնացել ենք մի ուբալանդես գրիչ լինց, որ պիտի մեզ գրանցվենք այդ պրակտիկայի համար, որ սեպտեմբերից կանագետանք այդ պրակտիկան։ Գնացել ենք հիմիկ, երկուսով մտնում ենք, այդ կինը դուռը բացում է, ու սա այնպես ինձ վախեցած ասում է, խնդրում եմ ասեք, որ ձեզ առանց ընդամենը մեկն է ուզում գրանցվի։ Այն մեկը պրոստը հետ է եկել է։ Ասես նայենք իրեն, ասի չէ, երկուսով ենք ուզում գրանցվենք։ Ասես մի հատ տեղ ընդամենը մնացել։ Մեր շպրենգելում ավել տեղ չկա։ Ասես նստեցինք, ասեցինք հալելույա։ Սկսեցինք այդ կնոջ հետ մի քիչ խոսալ, շատ բարի կիների միջալոց։ Ասես բաներ կա, ժողովուրդ ջան, այս բհերդեներում մենակ ապուշ մարդիկ չեն աշխատում։ Մեր հայրի ասած, լավ մարդիկ էլ կան։ Ասում վստահի լավ մարդիկ ռաս կգաս։ Մենակ ապուշներ չեն։ Հալելույա։ Լավներ, չէ՞ էսի։ Էս նոր էր, ես էլ նոր ես եկավ։ Չէ՞ որոշե որ պիտի ասեմ, էս լավներ։ Հա։ Ուրեմն նստած ենք հիմի խոսում ենք այդ կնոջ հետ։ Ու այդ կինը ինչ ասում։ Սկսում է ասացինք որ ամուսնացել ենք հուլիսի 7-ին Գմունդեն քաղաքում ու իմիջալոց տեղը Գմունդենում է։ Մի հատ տեղ է որ մնացել է որ ինձ կարա ասենց ասած ապահովի, դա Գմունդեն քաղաքում է։ Այնտեղ որտեղ ամուսնացել ենք։ Հա։ Հիմիկ ասում է որ այդպես մենք էլ սկսեցինք ամուսնացել ենք Գմունդեն քաղաքում, սրանից մի քանի օր առաջ ու ուզում ենք իրար հետ լինենք, ես կնիգեմ մի շախի ընկավ մի քիչ այն ֆեմինիստական բաներով, բա չի կարա կինը հետ մնալ, կինն էլ ուրեմն առաջ ընկնի քո հետ միասին, տենց ոնց կլինի, ասի հա, դավայ գաս որ կյանքումս առաջ անգամ ֆեմինիզմին շախ տվեցի։ Էմի Ես կնիգա ասում է, օքեյ, դե լավ, դե գնացեք, մոտավորապես 2 ժամից կզանգեք, ես պիտի այս դադարանի ռեֆերենտի հետ խոսամ, որ այս բաներով ինքն է պատասխանատուն, թե կարում ենք, թե չենք կարում, մի հոգու ավել, սենց ասած ընդունենք։ Ասացի հալելույա։ Մի կեթում ենք ճամփին,
համարսան են կետում, մեկ էլ լիլին զանգում է, ու ես կնիգը ասում է, որ խոսացինք, փառք Աստծո, տեղ կա, կարաս մտնես, ավելացնում ենք, որովհետև որոշեցինք, որ մենք ձեզ չենք կարող իրարից բաժանել։ Ու երբ որ այդ բառը ասեց, գիտեք ինչ հիշեցի այդ պահին, հալելույա, այս խոսքես ինչ լավն է։ Այն մարդկանց, որ Աստված միացել է, թող մարդը չբաժանի։ Հալելույա։ Շորտ։ Աստված, որս քրդնացնող է լավ է։ Աստված, հալելույա Աստվածա։ Ու Աստված եթե խոսք է տալիս, եթե Աստված քո կյանքում իշխում է, ուրեմն իմացիր, որ ամեն իրավիճակի մեջ էլ կանցկացնի։ Ու դա գիտեք ոներ, որ մի օր առաջ, երբ որ Լիլին իր ծննդյան այդ բանը քաշեց, ասեց այդ խոսքը, որ ասում է Աստծուց երկյուղ ունեցիր եւ ոչ մի բանի պակաս չես ունենա սիրելիս։ Աստծուց երկյուղ ունեցիր։ Չի ասեմ վախեցիր Աստծուց, սարսափես, մա երկյուղ, այն երկյուղը գիտեք ոնն որ հարգանք է, պատիվը որ ունես իր հանդեպ, բայց միևնույն ժամանակ ոչ թե որ վախում ես հետը խոսած, չէ, այդ չուզում Աստված։ Աստծո իրական երկյուղը գիտես քեզ ինչ անում։ Միշտ ուզում է որ դու իր հետ լինես։ Միշտ ուզում է որ իր ներկայության մեջ լինես։ Ու եթե դու իր ներկայության մեջ ես, եթե դու քո կյանքը լիովին վստահում ես իրան սիրես, համոզված երի որ Աստված ոչ մի բանի պակաս չի թողնի քո կյանքում։ Սիրելիս, հալելույա։